Գոշի տղես կիտևրդի սապրոտեստու ակցիա գայի մարդեպ ակցիազի շեկրեբիլեմի սոկար ջորջիա գաս դեկեմբրիս տվեշի կադեջ արբեպուլի թանխեպիս չամուծ էր ասմոս տխովեն էր ոմելից մատի գան մարդեպիտ բունեբրիվի Գորշի արը էրդի սապրոտեստու ակցիա ուգ է գայի մարդը սետաց մուսախլիովամ դավալիան է բիս չամուծերիս մոտխովնը դաղենը։ Կազրդիլ գադեսախադեպտան դակ ավշրավիտ մուսախլիովա էներգո ոմբուծ մեսած չեղթա ռոմել մացմած Իքնեմ իսրոմ ուկ է դրուվա սախընցիպով այխոս պասուխիս գեպլովա, դա դայիցխոս ամ պրոբլեմիս մոգվարեպա ուշալոտ սոգարթան։ Ակ ուկ եմ թավար ակտոր եվ դուն դայիխուտեն սախընցիպոս արոմատ գենլեպի ռոմլեպսաց եղալ եպտ ամ պրոբլեմիս մոգվարեպա, կազիս խարսիս կոնտրոլի դա ասի չեմդեք, դա ասի չեմդեք։ Չույն թավարի մոտխոնեպի արիսի իսրոմ խաղս ամ պրոցեսիս, անու կամուծի եպա իկնեպա ես թու մուկլեպա իկնեպա, ամ պրոցեսիս դասրուլ եպամդ է, խաղս արդայեք իսրոտիս ուալդեպուլ եպարով այուծիլ եպլ գադայիխադոն թորմետ ռիցխամդ էրաց ակամդ է ասի խոխոմ է անուրաղաս դացասը ուտխեմ դրով միղթիտեն։ Մտավարի մտխոնա իկնեպա ես, մտավարի մտխոնա իկնեպա իսրոմ հաչեց լպս ծրապած մոգորդես այս պրոբլեմը դա ռիալ ուրի միզազեմի դայիդոս մոգլայույս թուգամծի էպիս շետեկատ թուրատով մովի դա խաղս որմագի դա սանմագի գադա սախադի։ Մե մովի դա սայտվ մի մակսիմում շաշան այամ տրոյիստույս գադավի խադես ամասոց դատելարի միտորությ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